Բանս Հարաթելյան, դուք ասում եք, որ արդյոք պարոն Սիմոնյանը ձեր մեկնաբանությամբ իր շեֆից է ինչ-ինչ հրահանգներ ստացել։ Պարոն Սաղաթելյան, ձեր ելույթը ձեր շեֆի հետ համաձայնեցված էր, թե ոչ, Ռոբերտ Քոչարյանի։ Պարոն Սաղաթելյան, երբ որ այստեղ ասում եք, որ մենք կսրենք համարձակության և տղամարդկության վարժանքները կիրականացնում ես դալիճից, մեր բոլորի մոտ միանգամից հիշողության մեջ արթնանում է ձեր սպրինտերի արագությամբ վազքը այն նույն ժամանակներում, երբ որ որոշել էիք փրկել հայրենիքը։ Այդ սպրինտերի արագությամբ վազքի պայմաններում եք սրելու։ Սուտը դու ես խոսում, պապանձվիր, Գեղամ Մանուկյան, պապանձվիր, լրություն դալիճում, պապանձվիր, լրություն դալիճում, երբ որ դուք խոսում եք, ես հանգիստ լսում եմ, ուրեմն պարոն, ուրեմն պարոն Սաղաթելյան, ձեր շեֆի հրահանգով դուք եկաք էստեղ և ճամարտակեցիք որոշ հարցերի շուրջ և ստիպված եմ համարժեքորեն, կփորձեմ համարժեք, շատ անհամարժեք չեմ լինի, հուսով եմ պատասխանել ձեզ։ Նախ, բայց միջև ձեզ պատասխանելը եկեք արձանագրենք մի պարզ փաստ, որ ես եկա Ամբյունի մոտ և անվրդով սպասում էի իմ ելույթին, ու երբ որ Հայաստան Դաշինքի բավական փորձառու պատգամավորները րոպեներ շարունակ խաթարում էին ազգային ժողովի բնականոն նիստը, ես հանգիստ սպասում էի և ես հույս ունեի, որ իմ կոլեգան, պարոն Օհանյանը կհասկանա, որ ամեն դեպքում պիտի սաստի իր գործընկերներին, որովհետև երբ պարոն Օհանյանը խոսում է այս ամբյոնից, ես եթե անգամ մեր գործընկերներից որևէ մեկը կամ ոմանք փորձեն ձեզ խանգարել, հարգելով ինստիտուտները, ես այնպես կանեմ, պարոն Օհանյան, համենայն դեպս կփորձեմ, որ ձեզ լսեն։ Ես իհարկե ունեմ իմ եզրահանգումները, պարոն Օհանյան, որ կամ դուք չեիք ցանկանում վերականգնել ազգային ժողովի բնականոն աշխատանքները, կամ դուք չեք կարող, որովհետև դուք չեք հանդիսանում փաստացի ձեր խմբակցության ղեկավարը, գուցե։ Հիմա ես շարունակեմ, պարոն Օհանյան, հանգիստ, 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 պարոն Օհանյան, լրություն դալիճում, հանգիստ, պարոն Օհանյան, լրություն, հանգիստ, լրություն, հանգիստ, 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 մի լարվի, մի լարվի, մի լարվի, պարոն Վարդևանյան, պարոն Վարդևանյան, խնդրում եմ, հանգիստ, մի լարվեք, պարոն Օհանյան, լրություն, խնդրում եմ, դուք այստեղից կպատասխանեք, պարոն Օհանյան, այստեղից, այստեղից պիտի պատասխանեք, խնդրեմ, կգաք կպատասխանեք, խոսելու տեղ, դուք մի րոպե, պարոն Օհանյան, մենք օրեր շարունակ միմյանց հետ քննարկում ենք, որ պիտի չանցնենք կարմիր գծեր, խոսում ենք այն մասին, որ պիտի անձնական վիրավորանքների դաշտ չտեղափոխենք մեր թեկուզև սուր խորհրդանական բանավեճը, և դուք, ինչպես նաև պատիվ ունեմ խմբակցությունից կոնկրետ մեկ պատգամավոր, պարբերաբար խախտում են մեր այս պայմանավորվածությունը կամ պայմանավորվածության վերաբերյալ մեր ջանքը։ Եվ ուրեմն խնդրում եմ, էլի, պարոն Թևանյան, խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, հա, լսեք։ Եվ պարոն Սաղաթելյան, երբ որ եկավ էստեղ և ասում է արտահայտությունները իրեն թույլ տալիս և նշում, որ դա քաղաքական գնահատականն է կամ դա ժողովրդի կողմից հնչեցվող գնահատական է, հիմա ես էլ ժողովրդի կողմից հնչեցվող գնահատականներ այս ամբյոնից կարող եմ ասել, որը մեր հանրությունը 100 հազարավորներով վերադարձնում է ձեզ, վերադարձրել է ձեզ, ամեն օր խոսում է դրա մասին, օրինակ մերժված, օրինակ մարդասպան, կոբրա, պրիվետ ռոբ և նման արտահայտություններ, ուզում եք լսել նման արտահայտություններ, հարգելի գործընկերներ, վստահ եմ չեք ուզում, մենք էլ չենք ուզում անել, բայց ինչ է նշանակում, պարոն Սաղաթելյանը գալիս է ստեղ կանգնում ու ասում է, հա, կսրենք, բան, պարոն Սաղաթելյան, ասում եմ, երբ որ դուք որոշում եք սրելու մասին խոսել, ձեր էպիկական փախուստն է,
առաջանում բոլորի հիշողությունների մեջ։ Եվ ձեր, ես կրկնում եմ։ Եվ ձեր շեֆերը, երբ որ կնայեն այս նիստը, եւ այս ելույթները, վստահ եմ դուք կհասկանաք, որ անիմաստ տեղը ձեր վրա խոսակցություն բերեցիք ձեր ելույթով։ Տիկին Խամոյան, սա ձեր տաղավարը չի, Տիկին Խամոյան։ Սա ձեր հարցազրույցի տաղավարը չի։ Լրություն, չեմ ուզում, լրություն։ Տիկին Խամոյան, սա ձեր հաղորդման տաղավարը չի, խնդրում եմ, ձեզ բարեկիրթ պահեք եւ մի ընդհատեք։ Դուք կգաք եւ ազգային ժողովի ամբիոնից կխոսեք։ Երբ որ կխոսեք, կարտայտեք մտքեր, որոնց պատասխանները հնչելու են, եւ հանկարծ չփորձվեք մտածել, որ որևէ միտք այս ամբիոնում հնչեցված կամ այս դալիճում հնչած մնալու է անպատասխան։ Ես մաքսիմալ այս բոլոր օրերի ընթացքում զերծ եմ մնացել որևէ անձնական բնույթի որակումից։ Որևէ անձնական բնույթի որակում որևէ անձի շուրջ չեմ տվել։ Ես իմ գործընկերներին կոչ եմ արել, որ զերծ մնան բոլոր տեսակի անձնական որակումներից։ Երեկ պարոն Մամիջանյանի հետ մենք շատ կարուցողական զրույց ենք ունեցել այն մասին, որ այո, պիտի չանցնենք ոչ մի անհատական անձնական կարմիր գծեր, եւ մենք ինչ ենք տեսնում այսօր։ Իմ ասածը հետեւյալն է, հարգելի Հայաստան Դաշինքի եւ պատիվ ունեմ խմբակցության գործընկերներ։ Եթե դուք մեր կառուցողականության մասին կոչերը պատահաբար ընկալել եք որպես թուլության նշան, ցավում եմ, դուք ձեզ հիասթափություն է սպասվում։ Եթե դուք լինեք կառուցողական, դուք կստանաք կրկնակի կառուցողականություն մեր կողմից։ Եթե լինեք ոչ կառուցողական, կստանաք կրկնակի առնվազն ոչ կառուցողականություն, որովհետև մենք կառուցողականության ձեռքը մեկնել ենք։ Դուք առայժմ այդ ձեռքը չեք սեղմում։ Եվ ես խորհուրդ կտամ, որ պարոն Սաղաթելյան, դուք մի քիչ ինստիտուցիոնալ տեսանկյունից հասկացեք ձեր կարգավիճակի նշանակությունը։ Եվ պետք չի միանգամից նետվել ամբյունի մոտ եւ նման ձևակերպումներ անել։ Եթե անգամ հրահանգված է, որ ձեզանից որևէ մեկը պիտի այդ բարերն ասի, թույլ տվեք թող այլ պատգամավորներ ասեն։ Հետո նոր ձեր հերթն էլ կգա, ոնց հասկանում եմ։ Առաջին մասը այսքանը, ես նորից եմ կրկնում, հարգելի գործընկերներ, դուք պատրաստ եղեք կամ կառուցողական աշխատանքի, կամ պատրաստ եղեք ձեր այս սադրանքներին ի պատասխան նաև համապատասխան վերաբերմունք։ Եվ իմացեք, որ անկախ ձեր սադրանքներից ազգային ժողովի բնականոն աշխատանքը շարունակվելու է, եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը իրացվելու է, եւ բոլոր այն ճղաձգումները, որոնք առկա են ձեր շեֆերի մոտ, որևէ կերպ չեն ազդելու ազգային ժողովի բնականոն աշխատանքների վրա։ Այսքան։ Հուսամ 5 անգամ ժամանակ եմ ասել ես թողել համար։